Ձեր կարծիքով Բագրատ Սրբազանի ձերբակալությունը կապ ունի Նիկոլ Փաշինյանի Թուրքիա այցի հետ։ Քույրիկ, չգիտեմ։ Քաղաքականություններից կեղծիք է։ Մի բան կանեն, մի հակառակ, մի բան կհաչան, մի հակառակ բան կանեն։ Մեր երկիրը ոտքի է կանգնել, մեր երեխաները ծնում են շեկ կապուտ աչքերով, հայը ոտքի է կանգնելու։ Բագրատ Սրբազանին շատ եմ սիրում, ճիշտն ասած։ Ու Փաշինյանը ամեն ինչ անում է, իր դեմ խոսացողներին բռնի։ Դա հայտնի է։ Իհարկե, ամեն ինչն է կապված Թուրքիա գնալու հետ։ Ճիշտն ասած չեմ կարող ասել, չգիտեմ։ Դա ներքին քաղաքականություն է, ոչ մեկը ճիշտ չի կարող ասել, սիրելիս։ Հնարավոր է եւ ունի, հնարավոր է եւ չունի։ Ամեն դեպքում ինձ թվում է, եկեղեցին պիտի քաղաքականությանը չխառնվի։ Ամենաճիշտը դա է, անկախ նրանից Փաշինյանը սխալներ ունի, թե չունի հարևանի նկատմամբ, բայց ես ընդունում եմ, որ խաղաղությունից ճիշտ բան չկա։ Պետք է հանդուրժող լինել մեկ-մեկու։ Սրբազանն ով է, նա նախ պետք է քաղաքականությամբ չզբաղվի, եթե հանցագործություն արի, պիտի բռնվի։ Ինչ որ ընդհանուր մի բան կա։ Գիտեք ինչ, ուզում ենք աչքերներս փակենք, լավատես լինենք, որ ամեն ինչ լավ վերջանա։ Դա իրանց ներքին կուխնյան է, որը ոչ մեկս չգիտենք։ Հարցին չես կարող պատասխանել։ Թող խաղաղություն լինի, ինչ որիս է։ Երևի կունենա, կունենա։ Դա իմ կարծիքն է։ Երկրորդը Բագրատ Սրբազանին շատ հարգում ու սիրում ենք։ Ես չեմ հետաքրքրվում այդ հարցերով։ Չեմ հետաքրքրվում, բալա, դրանով ճիշտ ասած։ Ոչ մեկի հարցով չեմ հետաքրքրվում։ Երևի։ Բա ո՞նց չունի։ Սա իր հրամանն է։ Չես տենում դատավորներին դրել է ջեբը, սենց ճտտացնում է, ասում է պիտի Սրբազանը բանը դատվի, բանը Սամվել Կարապետյանը դատվի, ոնց ճտտացնում է, իրանք էլ տղամարդ չեն։ Իրա շվիկի տակ պարում են։ Ոնց շվցնում է, նենց էլ անում են։ Ինչ ասեմ։ Ինչ ասեմ, հիմա էլ կպել է եկեղեցուն, սաղից պրծավ, անցավ եկեղեցուն։ Էդ ա ինքը։ Երկիրը կործանվում է, ինքը ամբողջ օրը ընկել է, յա Սրբազանը, յա էս մեկը, յա էս մեկը, յա էս մեկը, յա էս մեկը։ Ինչ, ինչ, հələ երկրի վիճակը նայի, ինչ ասեմ։ Ինչու է նման քայլերի դիմում։ Ինչ իմամ, Ալիևը, Էրդողանը ոնց ասում են, ինքն էլ նենց իր դուդուկի տակ բանա, տաշի ա տալի։ Մարդիկ պիտի միասնական ըլնեն, ոնց Վրաստանը արեց, էն մյուս արեց, գցին են Սաակաշվիլուն գժանոց, էսի տեղից գիժ ա, գժի թուղթը պատրաստ ունի։ Սրանք կարան այսպես սուս-պուս տանեն գցեն գժանոց։ Ես ընդհանրապես դաժե չգիտեմ ով է Բագրատ Փաշինյանը։ Տեղացի չեմ, այսինքն ես հայ եմ, բայց ցավոք սրտի տեղում չեմ։ Վարչապետ Փաշինյանին չեք ճանաչում։ Փաշինյանին ճանաչում եմ։ Բագրատ Սրբազանին չգիտեք։ Չէ, Բագրատ Սրբազան պայքարի առաջնորդ։ Չէ, չգիտեմ, իրոք չգիտեմ։ Ընդհանրապես ինչ որ կատարում է իհարկե լավ չէ, բայց ցավոք սրտի լավ չէ, որ քո հայրենիքում այդպես բաներ կատարում։ Ամեն ինչն է Փաշինյանի հետ կապ ունի ու Թուրքիայի հետ կապ ունի։ Այստեղ արդեն այս ժողովրդին համբերությունից այնքան են հանել, որ էլ սահման ինքնատիրապետում չունեն մարդիկ։ Հերիք ա, հոգնեցինք էլի, թող թողնի ջանդամվի գնա արդեն այդ կոպիտ բառերով պետք է դրան ասենք։ Չի հասնում ուղեղին, ինքը պետք չի ժողովրդին արդեն։ Սպառված վերջացած մարդ ա ինքը։ Հոգնել ենք, ուղղակի հոգնել ենք, էլ ինչ կլինի։ Եթե ձեր ձայնը իրան հասու է, ասեք, թողեք, գնացեք։ Ժողովուրդը արդեն քեզ չի ուզում, զզվում ա ուղղակի քեզանից։